բոլորը ուզում են խաղաղություն եւ մենք բոլորս, ես էլ եմ, ընդդիմադիր եմ համարում ես ինձ։ Ես ուզում եմ խաղաղություն լինի իմ երկրում, բայց ես չեմ ուզում կզած խաղաղություն ունենամ։ Ես չեմ ուզում գլուխս կախ խաղաղություն, ես չեմ ուզում, որ որևէ մեկը գա ու բամփի անընդհատ մեր գլխին ու ասի՝ «Էս պիտի տաք, էն պիտի տաք, էս ծառիմն է, էս սառնիմն է, էս կկունիմն է» եւ այլն եւ այլն։ Չի կարող այդպեսի բան լինել։ Այսինքն, եթե գալիս են, ասում են, էս մեկը գալիս ասում է, «Էս հեռախոսն իմն ա, պիտի տաս, որովհետեւ դու պարտվել ես ինձ»։ Ինչի՞։ Ով ասեց, որ ես պիտի անընդհատ տվողի դերում լինեմ։ Ցավոք սրտի, մեր երկիրը տվողի դերում չպետք է լինի անընդհատ։ Եվ դրա համար է իրենք ինքը անընդհատ, որովհետև ինքը անընդհատ տալիս է, դե դրա համար էլ ասում է, որ ես չլինեմ, պատերազմ կլինի։ Բայց այն մարդիկ, ովքեր կգան իշխանության, այդ մարդիկ կասեն՝ «Եղբայր, արի նստենք մի հատ բանակցությունների սեղանի շուրջ, տեսնեմ դու այս ջերմուկի այս հարվածը, որ ուզում ես ինձանից, ինչի ես ուզում, քարտեզների հիման վրա, օքեյ, դու ինձ ինչ ես տալու դրա փոխարեն, ինչ քարտեզ»։ Այսինքն, խաղաղությունը լինում է երկկողմանի պայմանավորվածության արդյունքում։ Խաղաղությունը մուրալով չի լինում, դու չես կարող մուրալ, երբ որ դու ասես՝ «Ինձ կտաս խաղաղություն», կասի՝ «Չէ, չեմ տաս», լավ,